դույնցնեն ցելերես չտվեց իր։ Իսկ այդ որ բայցը սկսել ինձ արհամարել ու ին վրայով անցնել։ Մամ, պապ, շուտ հասակ։ Ինչ է եղել։ Լուսան լավ չի։ Ես չգիտեմ, որքանով դրանք ես պետք կգան, որքանով կոգնեն, բայց... Դու քեզ ես վտանգել, դու քեզ վտանգել ես սրանք տանից հանելով։ Պրոբլեմ ունեք։ Մենք պրոբլեմ չունենք, էլ դու ունես, հասկացար ինչի։ Սարի աղջիկ, այսօր, Armenia TV-ի եթերում։